Բարև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Սևլի Թաշնակիրի ստորագրումը գործողություն է, որը որոշեց Սուլթան Վահդետինը, այն սրբազան է։ Լուրեր Արևմտյան Հայաստանեն։ Դավուշի մեջ զոհված զինվորականներու համար Ոշինգտոնի հայ առաքելական եկեղեցու մեջ հոգեհանգիստի աղոթ կատարվեցավ։ Ադրբեջանն ու Թուրքիան համատեղ զորավարժություններ կանցկացնեն։ Պուտին Էրդողանի հետ զրույցի ժամանակ նշել է հայ-ադրբեջանական լարվածությունը սրելու խուսափելու կարևորությունը։ Կաչ ու անշահախնդիր, Բուլգարիայի մեջ նշտահի մասին ֆիլմ նկարահանվել է։ Հուլիսի 22-ին Սուլթան Վահդետինի նախագահությամբ Սուլթանության խորհուրդը հանդիպեցավ Ելդզի Բալադին մեջ։ Սևրի Թաշնակիրը ընդունելու հիմնավորումը, որուն կմասնակցեին շուրջ 50 պետական գործիչներ, հրամանատարներ եւ համայնքի անդամներ, Ստամբուլի անկումը կանխելն ու ավելի ծանր հետևանքներ ու կանխարգելումն էր։ Ըստ համատվերի դիկոյություն ունենալու համար այլ լուծում չի գար, քան Սևրի Թաշնակիրը ստորագրելը. Եթե կան մարդիկ, ովքեր գնախնդրեն ձերն բահմնալ, անոնք ստորագրեն արձանագրություն, իրենց կարծիքը համարոտ բանավոր կամ քրավոր արտահայտելով սավ ան։ Ըստ Հադի Փաշայի ավելի լավ է մեռնել, քան չստորագրել Սևրի Թաշնակիրը։ Այդ ինքնասպանություն է, ինքնասպանությունը նույնպես մեղք է։ Երույթները եւ Սուլթան Վահդետին նսավ անոնք, ովքեր գնդունին ոտքի կանգնեն, անոնք, ովքեր չեն ընդունիր, նստած մնան։ Բոլորը ոտքի կանգնեցին։ Միան թոփ ջուֆերի Քիրիզա Փաշան հայտարարեց, որ ձերն բահ կմնա, չնայած իր գայուն թիրքին։ Սևրի Թաշնակիրը ընդունվեցավ Սուլթանության խորհրդի հրավիրված 43-42-ի կողմէ ներառյալ Սուլթան Վահդետինը։ Հանդիպման նախօրեին հուլիսի 21-ին Բրիտանիայի խորհրդարանի կողմէ հայտարարվեցավ, որ Թուրքիան այլևս չի գա։ Հադի Փաշան Նրիզա Թեֆիկը եւ Ռաշադ Հալիսը գազմեցին Օսմանյան պատվիրակություն 1920 թվականի օգոստոսի 10-ին մեկնելու եւ ստորագրելու Փարիզի արվարձաններեն մեկի Սևրի, Ջենաբագիա, Կորձարանի, Սալիկաբա ցենյակին մեջ բոլորին հայտնի Սևրի պայմանագիրը Սուլթանի որոշմամբ։ Սահմանադրորեն Օսմանյան սահմանադրությունը ուժի մեջ էր մինչև 1921 թվականը, երբ այն փոխարինվեցավ Անկարայի նոր հանրապետական կառավարության կողմէ գազմված նոր սահմանադրությամբ։ Առաջին ժամանակավոր սահմանադրությունը, այնուհետևս, ստեղծվեցավ 1921 թվականի հունվարի 20-ին օրենքով։ 1922-ի հոկտեմբերի 30-ին Սուլթանությունը վերացավ։ Հատված Օսմանյան սահմանադրությունն հոդված 7։ Նորին մեծություն Սուլթան իր ինքնիշխան իրավունքներն գհամարի հետևյալները. ան կնշանակե եւ գազադե նախարարներուն բաստոնեն, գփոխանցի անոնց իր կարգադրությունները կներկայացնե գործարույթներն ու գազմավացքները։ Ան միջոցներ կդրամատրե Արդոնել մարզերու ղեկավարներուն անոնց դրված արդոնյալ պայմաններով որոշված ցևերով։ Անոր պատկերը կթրոշմեն արժույթին, անոր անունը գարդասանեն մզգիտներու մեջ հասարակական աղոթքի ժամանակ։ Ան պայմանագրեր կգնքե լիազորներու հետ, ան պատերազմ կհայտարարե, ան խաղաղություն կհաստատե, ան կգլխավորե ցամաքային եւ ծովային բանակները, ան կհրամայե սկսի լրազմական շարժումներ, ան կգիրարե շարիատ եւ օրենքներու թրույթները, ան կգազմե վարչական եւ հասարակական կանոնակարգերը, ան կթադաբարդե կամ կմեղմացնե հանցագործներու թադավճիրները, ան կգումարե գլխավոր անսամբլիա, գլուձարե, եթե անհրաժեշտ կհամարե պատգամավորներու բալադը։ Հետևաբար, խիստ սահմանադրական եւ իրավական դեսագետեն Թաշնակիրը ստորագրելու մասին Սուլթանի որոշումը համարժեք է Օսմանյան գայստրության եւ հետևաբար նաեւ այսօրվա Թուրքիո Գոմեսևրի Թաշնակիրը վավերացնելուն։ Այս որոշումը սրբազան է։ 2020 թվականի հուլիսի 24-ին, որպես Սուլթանության խորհրդի Գոմեսևրի Թաշնակիրը ստորագրելու որոշման 100-ամյակի մեկ մասը, դեղի ունեցավ առաջին գերոնական ծառայությունը հազարավոր հավատացյալներու եւ նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի ներկայությամբ Կոստանդու Բոլիսի Սուրբ Սոֆիայի դաջարին մեջ։ Արմեն Ղաբրամյան, Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահ։ Արևմտյան Հայաստանի Թունջելի նահանգին մեջ ուզուն չայեր, ամբարդագիչուրի մագարտակի իջածեց 6 մետրով անհետ կորած համասարանական Գյուլիստան Թոքոյին որոնելու համար, որոնողական աշխատանքները անդադար կշարունակվին։ Կոստանդու Բոլիսի Սպիտակ թաղամասին մեջ գտնված է 125 սանտիմետր երկարությամբ հսկա իկվանա, որը վերցուցած են պաշտպանության տակ։ Փուշզնում անցած իկվանայի այնտեղ հայտնվելու պատճառը թերևս հայտնի չէ։ Վանիդոնիումի մեջ կատարված խուզարկության արդյունքին արգրավել են 319 հատվածական արժեք ներկայացնող մեդաղաթրամներ։ Մսակեր եւ աշխարհի ամենավտանգավոր սարքերու շարքին դեղը սպաղեցնող Սարը Խզանբան ողջ թունավոր միջադաս կսեր է հաջախագի հայտնվել Արևմտյան Հայաստանի որոշ շրջաններում մեջ։ Սարքը սարքը, որը ոչ պակաս վտանգավոր է, քան գարի ճանապարհներու համեմատ սկսեր ավելի հաջող երևի անհանգստացնել քաղաքացիներուն։ Հունիսի 27-ին Վանալիջ դուրս եկած փախստականներու նավագի խորդակման հետևանքով ճրահեղ ծեղած մարդկանց թիվը հասել է 61-ի։ Եկեղեցու հոգևոր հովիվ դեր Հովսեփ Կահանակ Արաբեդյանի խոսքով կորոնավարակային սահմանափակումներն իդկարթյան 4-րդ շաբաթն է, որ եկեղեցին փաց է մարդկանց համար, եւ օգտվելով արիթեն այսօր աղոթեցինք սահմանին զոհված մեր զինվորականներու եւ մեր սահմաններու խաղաղության համար։
Եկեղեցու ձխական խորհրդի անդամ Արավելիսյանի խոսքով իրենց աղոթքները գուղեն Հայաստանի և Արցախի ժողովրդին, հուսալով, որ բոլոր տեսակի հակամարտությունները գլուծվին խաղաղ ճանապարով։ Մենք գաղութենք հակամարտության խաղաղ կարգավորման համար, գաղութենք, որ Աստված մեր ժողովրդի հետ լա և պաշտպանե մեր ժողովրդին։ Այս մասին դերակացնե ԱԲԱ կորձակալությունը հղում կատարելով Ադրբեջանի պաշտպանության նախարարությանը կփոխանցեց թերթոտ ԱՄ-ը։ Համադեղ զորավարժություններուն ներգրաված գլան զորախմբեր, զրահատեխնիկա, հրետանային միջոցներ և ականանետներ, ինչպես նաև ռազմական ավիացիա և երկու երկիրներու հակաօդային պաշտպանության համակարգերը։ Ձրագրի համաձայն ցամաքային ուժերու զորավարժությունները կանցկացվին օգոստոսի 1-ին 5-ը Բաքուի և Նախիջևանի մեջ, իսկ օդուժի մասնակցությամբ զորավարժությունները հուլիսի 29-ին օգոստոսի 10-ը Բաքուի, Նախիջևանի, Քանցագի, Քյուրդամիրի և Եվլախի մեջ։ Հիշեցնենք, որ Նախիջևանի մեջ անցկացվող զորավարժությունները միջազգային իրավունքի ոտնահարում են։ Նախիջևանը Արևմտյան Հայաստանի անկախտելի մասն է և ինչպես ամբողջ Արևմտյան Հայաստանը բռնազավթված է Թուրքիո կողմ է։ Հետևաբար այդ տարածքին մեծ ցանկացած գործողություն անօրինական է։ Ռուսաստանի Տաշնության նախագահ Վլադիմիր Պուտինն ու Թուրքիո նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը հերախոսազրույց ունեցած են, որու ընթացքին քննարկած են Անդրգովգասի մեջ տիրող իրավիճակը հայ-ադրբեջանական սահմանին իրադրության սերման համատեքստին։ Արմեն Պրեսի փոխանցմամբ այս մասին գահայտնի Կրեմլի մամուլի ծառայությունը։ Նշված է, որ հերախոսազրույցը կայացել է թուրքական կողմի նախաձեռնությամբ։ Դեղի ունեցել է միտքերու փոխանակում Անդրգովգասի մեջ տիրող իրավիճակի վերաբերյալ հայ-ադրբեջանական սահմանին իրադրության սերման համատեքստին։ Վլադիմիր Պուտինը ընդգծել արվազությունը սրելու նպաստող ցանկացած գործողություն թույլ չի տալու կարևորությունը։ Գոմերի կոնֆլիկտային իրավիճակը բացառապես խաղամիջոցներով լուծելու շահակրկրվածությունը հայտներ են։ Գոմերը պատրաստակամություն հայտներ են կոորդինացնել չանքերը տարածաշրջանին մեջ իրավիճակի կայունացման նպատակով, գսվի հաղորդակրության մեջ։ Քարեքին նշել է պաշտպանները թուրքերեն ոչ միայն Հայաստան, այլև Բուլգարիան։ Այժմ երկու երկիրներու մեջ հալավելի մանրամասն գիտեն այդ մասին։ Բուլգարիայի մորցված հերոսի մասին ֆիլմ նկարահանեն, իսկ հիմա գուզեն հուշարձան դեղատրել։ Բուլգարիայի պաշտպանության նախարարության ՎՈՆՆ տելևիզիոնեն կանալ հերուստալիքը ֆիլմ նկարահանել է երկրի մորցված հերոս Քարեքին Նշտեի մասին։ Եվ Հայաստանի և Բուլգարիայի մեջ քիչ էր գիտեն առաջին Բալկանյան պատերազմի ժամանակ անոր մարդական ճանապարհի մասին, երբ Նշտեի կգրվեր բուլգարացիներ ու հույներու ազատագրման համարում մեծ ներդրում ունեցել է Յավեր Փաշայի բանակային գորբուսի հանդեպ հաղթանակին։ Բուլգարիայի ազգային ռազմական արխիվին մեջ փաստաթուղթեր կբահվին հայ կամավորական ներու ռազմական գործողություններու մասին։ Անոնք հավաքեր ու ֆիլմի նկարահանման համար ներկայացուցեր են Բուլգարիայի մեջ ապրող գործարար մշակութային համալիրի հիմնադիր Գարեն Ալեքսանյանը։ Գաբաց հուշարձանի հետ Նշտեի գիսանտրին արդեն պատրաստ է, այն ոչ թե հայ, այլ բուլգարացի շինած է, միջազգային ճանաչում ունեցող քանդակագործ է, կուզեն փացումը նել անմիջապես ուղևորափոխադրումներով վերականգնում են ետք, Նշտեի երկրորդ հայրենիքին մեջ ամեն ինչ պատրաստ է, և հուշարձանը, և վայրը, իսկ բադվանթանի դագեհողը փերված է Նշտեի առաջին հայրենիքի Զանգեզուրի խուստուպլերեն։ Հոդվածի ամբողջությունը կարող եք ծանոթանալ հետևյալ հղումով։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը, հաջորդին ցեզի կներկայացնենք Սասուն անսամբլ աղջիկ տեսաբանկի ծորը ստեղծագործությունը։Ես ավելովագյան պողջական դարպերակը ներկայցված արեմտյան Հայաստանի բետական հերուստադեսության բաշտոնական գայքեչ են, մնացեք խաղաղությամբ։